Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հերացան Օրերը դպրոցական, պայուսակ նստարան Ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ Թե հեքիաթ կախարդական Եվ թե կյանքեր իրական Ու կարծես երեկ էր դեր Դասեր ու դասարաններ Ախ ես ոնց հեջեր մակել Իմ դասատուն են ճահել Ու հնչեց զանգը հնչեց Ու հնչեց վերջին անգամ Վերջին ծաղիկներով Մի քիչ թացաչքերով Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին Բայց ինչ արած մնակ բարով Միշտ կմնան անմորած, անբաժան Հուշերը դպրոցական, օրագիր պահարան Ինչ ուրախ էր, ինչ անհոգ, թե ձմեր էր և թե շոգ Թե տանիք էր հայրական, և թե տուն նավիրական Մանկության ընկերուհից Բայց այսօր արի ու տես Ես կարծես սիրում եմ քեզ Ու հնչեց զանգը հնչեց Ու հնչեց վերջին անգամ Վերջին ծաղիկներով Մի քիչ թացաչքերով Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնակ բարով Կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին Բայց ինչ արած պիտի գնամ մնակ բարով Ես ու ձայնայի, չու տեսնես աչքեր ուստած Հավարի թող լույսոյի, որ պախչեմ կո հայացքից Եվ թաղծեմ մենակ սիրոս մասին Դու տեվեր, որ դեպի երկինք ճամ Հերանում ես, հերանում
եմ այն ուղին, որ կոտրել է սիրտը իմ, բերելով կեզ մոտ դարձրել կերի։ Ցավում եմ սիրելիս, որ էլ ետ չենք բերի, մեր սիրո արև չի այրի։ Հավացայ, որ սիրով ու սիրելով մեծանա իմ տղա։